Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft, ինչպես տեսնում եք, ու արդեն մենք hardcore ռեժիմով երկրորդ մասն ենք անում։ Դե ինչ որ ջան, անպայման լայք է դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին, որովհետև 3 հոգի է մնացել, որպես մենք հասնենք 280 բաժանորդ։ Դե ինչ, անպայման բաժանորդագրվում եք ալիքին, հասնենք 280 բաժանորդ և հասնենք 10 լայք և հետո որ շուտ հասնենք 300 բաժանորդի։ Դե ինչպես տեսնում եք, ես hardcore ռեժիմում եմ ու արդեն դրա երկրորդ մասն ենք անում։ Դե ինչ որ ջան, լավ, եկեք սկսենք, էլ չերկարացնենք։ Դուք էլ անպայման կոմենտում գրում եք, ձեզ դուր են գալիս իմ այսպիսի վիդեոները YouTube-ային, գցել Minecraft-ային, թե ոչ։ Դե ինչ, լավ, եկեք, ուրեմն մենք ստես կսպանենք խոզի, այսպես էլի։ Մեզ պետք են խոզ սպանելը, դե չէ որ խոզ սպանենք, սոված կմնանք։ Խոսքով, բարդ է էլի էս hardcore ռեժիմով խաղալ, ժողովուրդ ջան, Minecraft-ը, դրա համար այստեղ կգամ, այստեղ կգամ սրանք սպանեմ, այս են տեղն ա, որտեղ որ ինձ ուզում էին զոմբին սպանեին, բայց չհաջողվեց նրանց այդպես բան անելը։ Դրա համար ես հիմա կարողանում եմ hardcore ռեժիմով երկրորդ մաս անեմ, պատկերացնում եք, իսկ եթե կուզենաք ես աշխատեմ այդ ուղղությամբ, երրորդ մաս անեմ, անպայման հասնենք 10 լայք և հասնենք 280 բաժանորդ, որտեղ ձեզ հենց է կախված վիդեոներ, բաները, վիդեո գցելը իմ։ Եթե չանեք այդ բանը, ես վիդեո չեմ անի, ժողովուրդ, որովհետև տենց բան չի կա, չէ, որ մարդիկ չի բաժանորդագրվում մարդկանց ալիքում, չէ, որ լիքը մարդիկ կան, որ լիքը վիդեոներ են անում, բայց ամենայն դեպս ժողովուրդ, լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, որովհետև ես արդեն իսկ սովածացա։ Հիմա մենք կվերցնենք այսի, ես չգիտեմ, քիչ սենց վերցրեցի, ես կգամ էս կողմ, ես կգցեմ պեչկայի մեջ, ես կգցեմ պեչկայի մեջ, ժողովուրդ ջան, ու կսպասենք մեր մասերը, մեր միսը լինի, ժողովուրդ ջան, բայց ես գիտեք ինչ եմ որոշել անեմ, հիմա մտնեմ դվորչեսկի, որպեսզի տենեմ կարողանում եմ մի բան վերցնեմ ինձ պետքական, թե ոչ։ Ածուխ վերցնեմ, էլի, որ ես փետերս անում ես չկորցնեմ, ա, գիտեմ, կարամ վերցնեմ, փայտ քանդեմ, բայց ոչինչ, որ ամենայն դեպս ածուխ ունենանք, էլի, լավ, ես մտնեմ դվորչեսկի ու հետ մտնեմ, մի խոսքով կտենենք։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, ես ածուխը վերցրեցի ու ուրիշ ոչ մի բան չեմ վերցրել։ Տեսեք, ամեն ինչ իր տեղն է, ոչ մի ուրիշ բան չեմ վերցրել։ Մենակ ածուխ եմ սենց մի ստակով վերցրել, որ փետերս անում ես չծախսեմ, դրա համար ես կվերցնեմ, ես հետ կդնեմ ու ժողովուրդ ջան, որ ամեն ինչ նորմալ լինի, էլի, մենակ ածուխն եմ վերցրել։ Մեկ վայրկյան, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, տեսնենք ինչքան եղավ, այսքան, մի այսքան եղավ, ժողովուրդ, այդքի։ 300 լինելու ալը, 21 հատ էլ ունենք, ժողովուրդ, ինչ կարելի է անել, մի հատ արժի մի հատ միս ուտել, այսենց, ժողովուրդ ջան։ Ու ջոկել ինչ ենք անելու, արժի գնալ փայտ քանդել, ժողովուրդ ջան, տենց հեշտությամբ կարողանանք մեր hardcore ռեժիմով գոյատևենք Minecraft-ում, որովհետև համ շատ դժվար է hardcore ռեժիմով խաղալ Minecraft, համ էլ մի կողմից էլ հետաքրքիր է, ժողովուրդ ջան, հետաքրքիր հարցվեց իմ կերկան էլ, ասում կերկան տապորն էլ, բայց ոչինչ, ժողովուրդ ջան, այսենց դնենք ստեղ ու այսենց անենք։ Ու 11 հատ այստեղ ավելորդ մնաց, ու էս էլ այստեղ մնաց ավելորդ, չգիտես ինչի։ Ու տենց էլի, ժողովուրդ ջան, էս կդնենք այստեղ, որտեվ չպետք է, չգիտեմ պետքական է թե չէ, հետո պետք կգա թե չէ, ոչինչ, ես ծառ էլի կջարդեմ, որպեսզի կարողանանք մեր ուզած բաները սարքենք։ Սես էլ այսպես, մնաց 15 հատ էլ, բայց 15 հատը մինչև լինի, տարիներ կանցնի, ժողովուրդ ջան, այնպես որ եկա սպասելու ենք, լավ ուժեղ երկար սպասելու ենք, ժողովուրդ ջան, մինչև լինի մեր էս բանը, միսը։ Չգիտեմ ճիշտ է գնում թե չէ, ժողովուրդ։ Կորցրի, հա, այդ տեղը։ Հա, չէ, չկորցրեցի, թե կորցրի։ Հա, կորցրի, ժողովուրդ։ Չէ, չէ, չեմ կորցրել, չեմ կորցրել, հեսա։ Հեսա 4 հատ էլ եղավ։ 11, 11 հատ մնաց, ժողովուրդ ջան, սպասենք թող լինի։ Ժողովուրդ, քիչ-քիչ արդեն իսկ լինում է, հեսա։ Հեսա թող լավ լինի, էստեղ։ Մնաց 9 հատ, այսինքն մենք ունենալու ենք 13 տոլի 12, չէ, 43 տոլի 44 կամ, հա, չէ, կամ 43 կամ 42 հատ, ուրեմն, որովհետև 9 հատ ենք ստեղ ունենալու, ժողովուրդ ջան, 5 հատ, հետո էս, ժողովուրդ, լավ, եկա ունենք էլի ածուխելու, մի 21, 61 հատ էլ ունենք, ժողովուրդ, արդեն մնաց այսքան։ Այս հիմա 42 հատ կամ 43 հատ, մաքսիմում 42 հատ ունենալու ենք։ Ժողովուրդ, էսա թող լինի, այնա մութն էլ արդեն ընկավ, արժի մի հատ մարճակ ալ վերցնել, ժողովուրդ, ուղղակի այսպես դնել ու էսի քնել էլի, ժողովուրդ։ Որտեղ զոմբիները հա ու գալու են, ժողովուրդ, ու մեզի ուզենալու են սպանեն, իսկ էդ ինձ թվում է մեզ պետք չի, ու Ինձ թվում է զոմբիները եկան, ժողովուրդ, դե մա լավ պրծանք։ Մնաց երկու հատ։ Հա, փաստենք, ես լավ ջոգել էի, 43 հատ ունենալու ենք։ Էս էլ էս կբերենք, կդնենք այստեղ, մեկը մի հատ է մնացել, էդ էլ հեսա վերջացավ։ Էս էլ ժողովուրդ ջան, վերջացավ արդեն իսկ մեր մասի բաները։ Էս կվերցնենք այստեղ, էս կքանդենք։ Ու արդեն կշարժվենք առաջ ու արդեն լավ մի օրը չի վերցրել, ինչ եմ ասում։ Լավ է տես։ Մի հատ արժ ես մի հատ միս վերցնել զուտ ու ուտել։ Ես ժողովուրդ ջան, լավ առաջ են գնում արդեն իսկ։ Չգիտեմ ճիշտ ասած կարողանամ գյուղ գտնեմ թե չէ։ Եթե գյուղ գտնենք, արժի հենց այդ գյուղում էլ հardcore ռեժիմով գոյատևենք, ժողովուրդ։ Չգիտես կի hardcore ռեժիմով դե գոյատևենք, բայց ես շատ վստահ չեմ էլ, որ կկարողանանք գոյատևենք, որովհետև համ դժվար է hardcore ռեժիմով վիդեո անելը, խաղալը, կարելի ասել, չնայած վիդեո էլ անելը, որովհետև եթե մի համ այդ մեռա, էլ էս սերվերը չի լինելու, դրա համար անիմաստ պետք է զգույշ լինենք, անիմաստ զգույշ լինենք, ասեմ անիմաստ զգույշ լինենք։ Սա մի խոսքով, ժողովուրդ, ու ինչ էր այնտեղ, ինձ թվաց զոմբի է, բայց լավ։ Իսկ գիտեք ինչ թվաց նոր, որ Herobrine-ի տեղն է, եթե նայել եք այդ վիդեոները։ Մի հատ տեղ կա, որ ինքը մառախուղ է, մառախուղ։ Այս չեմ ասում, ժողովուրդ։ Կով, սա կով էլ սպանել, ժողովուրդ։ Թե չէ, չարժի, չես թվում է, ինքը միս ունենք։ Մինչև ուրիշ բան անելը, մեզ կերիկ էս միսեն, այսօր կարանք հանգիստ չսպանենք կենդանի։ Օրա, օրա։ Օրա։ Զոմբի է, ժողովուրդ։ Թե սկելետից խփեց էս նոր։ Չգիտեմ ճիշտն ասած, բայց շարժում եմ առաջ ես, էս մի հատ սենց վերցնենք։ Որ սովածանամ ուտեմ, էլի, ժողովուրդ ջան։ Սերս էլ անում ես, չմտնեմ իվենտարս ու միս ինչա, թե մի հատ միս վերցնեմ։ Ժողովուրդ ջան, այսենց գալիս ենք այս կողմով, հետո այսենց գալիս ենք, հետո էլի սենց ուղիղ տեղ ենք գտնում, հետո էլ ուղիղ տեղը կորչում ա, ժողովուրդ ջան, նա լավ կյանքից էս գնում ա, լավ որ նա մի քիչ ա գնում, հետո էլի սենց դուրս ենք գալիս ջրի մեջ, հետո գալիս ենք, մտնում ենք հանքի, ասում եմ հանքից, ջրից անցնում ենք ու մտնում ենք էլի սենց ուղիղ տարածք, ու էլի մտնում ենք ջրի մեջ, չգիտես ինչի, ու ստեղ ութուտնոկ ենք տեսնում, ժողովուրդ ջան։ Ու լավ է սովածացել եմ, չեմ տեսել, չէի նկատել, ժողովուրդ ջան։ Սա լավ արդեն չգիտեմ ինչ արժի հիմա անել, ժողովուրդ ջան, ճիշտն ասած։ Արժի վիդեոն վերջացնեմ, ճիշտ է, շատ վիդեոյի կեսը միս ենք սարքել, միս ենք եփել, բայց ժողովուրդ ջան, արժի հիմա վիդեոն վերջացնել, որ հետո հաջորդ վիդեոն էլ փորձենք վաղ ընկնի, էլի, ժողովուրդ ջան։ Դե լավ, ժողովուրդ ջան, այսու համար այսքան է պատրաստել։ Գրեք կոմենտներում ձեզ դուր եկավ այսօրվա վիդեոն, թե ոչ, անպայման լայք է դնում եք, բաժանեք, գրում եք ալիքին, հասնենք 10 լայքի և հասնենք 280 բաժանորդ, որպեսզի շատ քիչ է մնացել, ժողովուրդ, ընդամենը 23 հոգի բաժանորդագրում է, մենք հասնում ենք 300 բաժանորդ, պատկերացնում եք, 23 հոգի վարժատակվում է, մենք հասնում ենք 300 հետևորդների արդեն, հետո 400, տենց հերթով բարձրանալու ենք, ժողովուրդ ջան, մինչև հասնենք 1000 հետևորդ։ Դե ինչ, ձեզանից է կախված այդ բոլոր բաները, ժողովուրդ, լայքերը, բաժանորդագրվելը ձեզանից է կախված։ Դե ինչ, ժողովուրդ ջան, սպասում եմ ձեր լայքերին, բաժանորդագրությանը, հասնենք 10 լայք և հասնենք 280 բաժանորդ, դե ինչ, ձեր հետ է Դավիթ Ջեմս 15-ը և բոժավլան շրա, պակա-պակա բոլորին։